Երբ ինքներս մեր նկատմամբ չափազանց բարձր պահանջներ ենք ներկայացնում, երբ վախենում ենք, որ չենք կարողանա հասնել այդ ստանդարտներին, արդյունքում ոչինչ չենք անում։ Կատարելության ձգտումը հաճախ կարող է հանգեցնել պրոկրաստինացիայի։ Ինչ անել բարձր ակնկալիքների հետ։ Բաժանիր խոշոր նպատակներդ փոքր քայլերի։ Ոչ թե ասա՝ պետք է ամբողջ նախագիծը հենց այսօր ավարտեմ, այլ որոշիր, որ կնստես 20 րոպե ու կգրես սկիզբը։ Ստեղծիր պայմաններ, ոչ թե սպասիր ներշնչման։ Ստեղծիր հարմարավետ միջավայր, օրինակ՝ հավաքիր սեղանդ, հեռացրու խանգարող գործոնները և ստեղծիր մթնոլորտ, որը կօգնի քեզ կենտրոնանալ։ Մի վախեցիր սխալներից։ Սխալները մեզ սովորեցնում են աճել։ Թույլ տուր ինքդ քեզ լինել անկատար։ Նշիր քո հաջողությունները։ Օրվա վերջում ինքդ քեզ հարցրու. այսօր ինչ արեցի, թեկուզ ամենափոքր քայլերդ հիշիր ու գրի առ։ Ուղեղդ կհասկանա, որ դու առաջ ես շարժվում։ Հիշիր, կատարելություն գոյություն չունի։ Կենտրոնացիր առաջընթացի, փորձ ձեռք բերելու և աճի վրա։